Ենթադրվում է համացանցային են կնարկումների առանցքում այսօր հայտնվել էր Իմքայլի խմբակցության պատգամավոր նախկին լրագրող Գայանե Աբրահամյանը։ Պարզանային էր, որ ազգային ժողովի եվրոինտեգրման հարցերի հանձնաժողովի նիստում նա հարցեր ուղղել տնտեսական զարգացման եւ ներդրումների նախարար Տիգրան Խաչատրյանին, թե արդյոք նախարարի մամլոխոսնակը կարող է ազնվորեն եւ անկեղծորեն ներկայացնել այն ամբողջ աշխատանքը, որն այսօր կատարվում է այն դեպքում, երբ նա տարիներ շարունակ ծառայել է հանրապետական կուսակց Այստեղ սկսվեցին սոցիալ-սոցիալային կոշտ հակադրցումները։ Պատգամավորին հիշեցրին, թե այսօրվա կառավարությունում քանի հանրապետական ու հանրապետականի հետ աշխատած նախարար ու պաշտոնյակա հասարմիջեվ այն ժամանակները, երբ հանրապետականը պատգամավորի ամուսնուց նկարներ էր գնում եւ տանում արտասահմանյան ուղևորությունների ժամանակ որպես նվեր։ Եվ որ այն ժամանակ հանրապետական լինելը կամ հանրապետականի հետ առընչություններ ունենալը պատգամավորի համար པարզապես բան չի եղել։ Ինչևէ Նախորդը իհարկե պաշտպանել է իշխանակին հայտարարելու որ գո է նրա աշխատանքից, բայց հասկանալի է որ խնդիրը միայն մեկ գերատեսչության մեկ խոսնակի աշխատանքի մասին չէ։ Խնդիրն այն է որ իշխանությունն ընդհանուր առմամբ դժգոհ է լրատվամիջոցների աշխատանքից, դժգոհ է իր աշխատանքի լուսաբանումից։ Եվ այս մասին մեկ անգամ չէ որ բարձրաձայնել է։ Բայց այստեղ արտարողս կամ tarօրինակ բան չկա ժմրիտ լրագրությունը միշտ եկ քննադատական հայացքով հարսևոր, է նայում կառավարության գործունեությանը։ Այլ հարցը որ գուցե Հայաստանում այդ քննադատությունն ավելի մուգ գույներ ունի։ Սա էլ կարելի է բացատրել, ինչպես հեղափոխության ձևավորած հանրային спаսումների բարձր նշաձողով, այնպես էլ ընդդիմության ազդեցության գտնվող լրատվամիջոցների պատկառելի քանակով։ Այնպես էլ չէ որ կառավարության աշխատանքը կառավարության ծրտով լուսաբանող լրատվամիջոցներ չկան։ Այս գործում անձամբ վարչապետի on-line ռեժիմով ելույթների ազդեցիկության մասին էլ չասեմ։ Ինչ վերաբերում է գերատեսչությունների մամուլի հարցերով պատասխանատուներին, ապա կարծեմ թե որևէ խոչընդոտ չկա ընտրելու ավելի արդյունավետ աշխատանք ապահովող կադրերի։ Սա բնականաբար վերաբերում է ոչ միայն մամուլի խոսնակներին, լավ մնաց։